Давай. Հոսամ թե չէ, բայց տղուսը ածական անունը ասեմ, Զիկո ջան, Արմինե ջան, լավ եղեք, մամայ միշտ լսել ու կարող սարեք, պտենում եք, բոլորս ստոպ կրում են, ձեր պապաները, բոլորը եղեք ես ընտանում առոպսում ես շանկություն, իսկանը ծամար, ապնացեք Եթե հարկ եղավ ասեն հավաքեք ամենավերջի մարդուն պատերազմից զգալու, ես չեմ արգել իմ տղեր 15 տարեկանա, չեմ արգել որ գա ռազմի դաշտ։ Ու միշտ ասել եմ տղուս, ասել եմ եթե ես մեռնեմ, խոսքդ, որ իմ գործը դու շարունակելու ես։